Շոշափելի ինչ ցուցիչ կա Աստված ճանաչելու։ Ինչ ցուցիչ կա։ Դուք կարծում եք, որ այսօրվա մեր կյանքի այս դատարկախոս, խաբեբայապատիր աղմուկի մեջ մենք կարող ենք Աստված ճանաչել։ Կամ որ լսելու ընդունակ են։ Խոսքից առավել լսելն են գերադասում, բերանից առավել ականջներն են գերադասում, ստամոքսից առավել գլուխն են գերադասում։ Ինչ է տեղի ունենում այս համատարած, այսպես ներքին քաոսի և ներքին տագնապի և ներքին վախերի մեջ։ Օր չկա մեր կյանքում, թե հարաբերությունների մեջ, թե համացանցային այսպես համընդհանուր տիրույթում, թե ընդհանրապես հավաքական իմաստով, որ կեղծիկ և սուրբ չխոսվի։ Ես միայն մաղթում եմ, որ այդ միջոցը մենք չլինենք, այդ գայթակղությունը, ինչպես մեր Տերն ասում է, մենք չբերենք, որի վզից միայն երկանաքարը կախվելու և ծովն անետվելու։ Գայթակղություն բերողին, մեր ամբողջ երկիրը գայթակղության մեջ է, մեր ողջ ժողովուրդն է գայթակղության մեջ։ Եվ մենք կոչված ենք այո, կոչված ենք այս բոլորով հանդերձ գտնելու ճշմարտության ճանապարհը, բացելու մեր տեսողությունը, մեր մտքի տեսողությունը, հոգու տեսողությունը, աչքի տեսողությունը, այս պաշարված վիճակում բոլոր առուններով պատրելու այդ և վերադառնալու հայի իսկատիպ նկարագրին, Աստված ճանաչողությանը, հաղթանակներ ստեղծող նկարագրին, ոչ խաբեբային, ոչ գողին, ոչ ավազակին, որի կոչումը միայն սպանելն է, գողանալը և կորստյան մատնելը։ Մեր հայրենիքը սպառնալիքի ներքո է, մեր ինքնությունը սպառնալիքի ներքո է։ Սա վախեցնելու չի, սա հակառակ մեզ ավելի ուժավորելու, ավելի զորացնելու, ավելի պատրաստ դարձնելու հրավերը, հրաժարվելու այն բոլորից, ինչ մեզ խանգարում է։ Եվ այդպես կբացվեն մեր աչքերը տեսողության։ Եվ այդպես մեր երկիրը հիմնահատակ չի լինի։ Եվ այդպես մեր որդիները չեն սպանվի։ Մենք կդառնանք ազգ հավատարիմ Աստծուն, և այդ բարձրագույն հավատարմությունից հավատարիմ մեր ինքնությանը, որը խարխրվել, ինչ-որ ձևով խավարել, ինչ-որ կերպով հաստ փոշու մեջը թաթախվել և ծածկվել։